Բաժանորդագրվելով Շանթ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000 պլյուս հիմնադրամին։ Անցնող տարին ջուրին չեր եւ հուսով է որ փորձությունները կմնան անցյալում Վլադիմիր Պուտինը Ամանուրի եւ Սուրբզանենզյան տոների արխիվ շնորհավորել է Նիկոլ Փաշինյանին։ Դիրքորոշումները չեն փոխվել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հանդիպումներ է անցկացրել խորհրդարանական խմբակցությունների ղեկավարների հետ։ Խորհրդարանական մեծամասնությունը Նաիրա Զոհրաբյանին զրկեց մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի լիազորություններից։ Բողոքի կամ արժանապատվության երթ մայրաքաղաքում վարչապետի հրաժարականը պահանջող ընդդիմադիրները պահանջել են նաև քրեական պատասխանատվության ենթարկել որոշ պատգամավորների։ Ռուսական ռազմակայանի դերն ու նշանակությունը տարածաշրջանում Վաղարշ Քարությունյանը այցելել է Գյումրիում տեղակայված ռուսական ռազմակայան։ Հետևելու են պետական պաշտոնյաների գործունեությանը սոցիալական ցանցերում Արցախի հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունը։ Հատուկ անդրադարձ Արցախի հարցին հանդիպել են Ռուսաստանի եւ Թուրքիայի արտաքին գործերի նախարարներ Լավրովն ու Չավուշօղլուն։ Հոգեբանական այս ծանր մթնոլորտում տոնել թե չտոնել նոր տարին, թեմայի շուրջ Արամ Աբրահամյանի զրույցը հոգեբան Խաչիկ Գասպարյանի հետ։ Ինչպես են կատարվել 2020-ի ծրագրերը, Պետեկամուտների կոմիտեն ներկայացրել է տարին ամփոփ հաշվետվություն։ Մայրաքաղաքի մեծ մասում կհանվեն կարմիր գծերը։ Խորհրդարանը ոլորտը կարգավորող նոր խաղի կանոններ է փորձում սահմանել։ Աշխարհը շարունակում է պայքարել կորոնավիրուսի երկրորդ ալիքի դեմ։ Կորոնավիրուսի նոր շտամը ուսումնասիրությունների առարկա դեղագործական ընկերությունների համար։ Հորիզոնի գլխավոր թողարկումն է բարև ձեզ։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը շնորհավորական ուղերձ է ելել վարչապետ Նիկոլ Փաշինյանին Գալիկ Ամանորի եւ Սուրբ Ծննդյան տոների արթիվ։ Ուղերձում ասվում է. Հարգելի Նիկոլ Վովայի, ընդունեք Ամանորիա եւ Սուրբ Ծննդյան անկեղծ շնորհավորանքներս։ Անցնող տարին ԱՄՆ-ին էլ դյուրին չէր եւ ցանկանում եմ հուսալ, որ նրա բերած փորձությունները կմնան անցյալում։ Կարևոր է, որ մենք լիովին համոզվեցինք մեր երկրների միջև բարեկամական դաշնակցային հարաբերությունների նշանակալի լինելու մեջ։ Վստահ եմ, որ հայ-ռուսաստանյան բազմաբնույթ կապերի հետագա զարգացումը համահունչ է մեր եղբայրական ժողովուրդների հիմնարար շահերին եւ ընդնանում է անդրկովկասյան տարածաշրջանում խաղաղության, անվտանգության եւ կայունության ապահովման ոգով։ Մաղթում եմ ձեզ, ձեր հարազատներին եւ մտերիմներին քաջ առողջություն եւ բարեկեցություն, իսկ ձեր բոլոր հայրենակիցներին երջանկություն եւ բարգավաճում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանին շնորհավորական ուղերձ է ելել նաեւ Ռուսաստանի Դաշնության կառավարության նախագահ Միխայել Միշուստինը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հանդիպումներ է անցկացրել խորհրդարանական խմբակցությունների ղեկավարների հետ։ Վարչապետը առանձին հանդիպել է Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցին, Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանին եւ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանին։ Հանդիպումների ընթացքում քննարկվել է 2021 թվականին խորհրդարանական արտահերտ ընտրությունների անցկացման հարցը եւ լսել խմբակցությունների ղեկավարների կարծիքները եւ դիրքորոշումները։ Հանդիպումից հետո Ծառուկյանը եւ Մարուկյանը որոշ մանրամասներ են հայտնել քննարկումներից։ Իմ դիրքորոշումը չի փոխվել։ Ցանկացելը հանդիպել, ես չեմ մերժել, հանդիպել եմ։ Ինչ որ հրապարակային ասված եղել, ես անձամբ իրեն երեսին եմ ասել, որ այսօր ինչ որ ասեմ հրապարակային, ասում եմ անձամբ իրեն։ Այսօր ստեղծված իրավիճակը երկում, ինչ որ իրավիճակ ստեղծվելա, դրան դուս գալու միայն հիմնական ելքը իր հրաժարականն է, վարկյան շուտ։ Հասկանալի է, խորհրդանական ընտրություններ գնալու համար ինքը պետք է ժամանակավոր պաշտոնակատար չլինի։ Եթե դա ընդունել է, կանսեք մնացած հոսակը։ Մենք առաջարկել ենք, որ վարչապետը տա հրաժարական, խորհրդանը ընտրի նոր վարչապետ, ձևավորվի անցումային կառավարություն այն ուժերից, որոնք կոնսենսուս ունեն տվյալ վարչապետի թեկնածուի վերաբերյալ, կառավարությունում ընդգրկվեն մասնագետներ, որոնք իրենց ոլորտներում հաջողության հասած մարդիկ են, երկրի ներքաղաքական անկայունությունը կայունացնենք եւ նախապատրաստենք արտահերտ խորհրդարանական ընտրությունների։ Այդ ընթացքում քննարկելի են նաեւ, եթե կարիք կլինի, սահմանադրության մեջ փոփոխությունների հարց, ինչի մասին արդեն մի քանի անգամ խոսել եմ։ Վարչապետը առաջարկում է ինքը
mena i paștunum, iev, gnang hortana ca natruțiuneri. Inșin meng aselengor, demeng, iev imail, medic roșum, vedea asta tețin. Găsim când iez nericațele, meri motețume, acea pete nericațele, ir motețume. Saia e nici fără. Aș vrea să hântrie hamut să luți felul, ai scris de compromis. Ai scris că zeva chelpele spes. Cecnajame, șarana cum pe. Ազգային ժողով այսօր շարունակել ու ավարտել է արտահերթ նիստը։ Քննարկվել է երկու հարց՝ մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Նաիրա Զորաբյանի լիազորությունները դադարեցնելու մասին, իմ քայլը խմբակցության նախաձեռնությունը և կուսակցությունների մասին օրենքում փոփոխություններ կատարելու հարցը։ Ռազորաբյանը դեկտեմբերին Facebook-ում մի քանի գրառումներ է կատարել, որոնք ըստ իմ քայլականների հարիշ չեն մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի լիազորություններով օժտված անձին։ Իսկ օրենքը ազգային ժողովի, հանձնաժողովի նախագահի ընտրության կամ լիազորությունների դադարեցման ընթացակարգ չի նախատեսում։ Հարցը գտնվում է ազգային ժողովի խմբակցությունների քաղաքական որոշումների կայացման դիրույթում։ Իմ քայլն այսպես է հիմնավորում հանձնաժողովի նախագահի լիազորությունները դադարեցնելու իր նախաձեռնությունը, մեջբերելով Զորաբյանի գրառումները։ Մեջբերման սկիզբ, ես ատում եմ քեզ ժեղ, որ իշխանության բերեցիր քո նմանին, ով դանդաղ փակում է մեր պետականության էջը։ Մեջբերման ավարտ, սույն թվականի դեկտեմբերի 22-ին նույն կայքում Նաիրա Զորաբյանը կատարել է գրառում, որն իր մեջ պարունակում է նաև հետևյալ հատվածը։ Մեջբերման սկիզբ և ներեղություն մեջբերման համար։ Մեր երկրի թիվ մեկ խնդիրը տգիտությունն է։ Նիկոլի ու նիկոլիզմի ավարտից հետո մենք, եթե ուզենք այո, բռնի ուժով պիտի կրթենք նաև հասարակության այդ հատվածին, որ այլևս որևէ ընտրության ժամանակ չգնա և իր հայլային արտացոլանքին չբերի իշխանության։ Ես ժեխին հայրենիք չեմ զիջելու։ Հանրության մի մասի հասցեին, այս և նմանատիպ գնահատականներ հնչեցնող անձը չի կարող օժտված լինել մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահի լիազորություններով, ընդգծեց հիմնական զեկուցողը։ Նաիրա Զորաբյանի կողմից ըստ նրա արվել են սահմանադրությամբ ամրագրված մարդու իրավունքները ոտնահարող նվաստացնող դասակարգումներ։ Ուսակիցները հարցեր ունեին նույն պաշտոնում կրկին նրա առաջադրման մասին։ Իրավունքների Բարգավաճ Հայաստանը նորից նույն թեկնածություն առաջադրելու, թե ոչ։ Բարգավաճ Հայաստանը հայտարարել է, որ թեկնածու չի առաջադրելու։ Բայց իրավունք ունի առաջադրելու, բնականաբար քաղաքական հայտարարություն է կատարվել, որ թեկնածու չեն առաջադրելու։ Եթե Տիգին Զորաբյանը չլիներ հանձնաժողովի նախագահ նույն վարկագիծը դրսևորելու պարագայում, նա չպետք է ենթարկվեր պատասխանատվության։ Այս պահին Տիգին Զորաբյանի գործողությունները ես չեմ կարող դիտարկել բացառապես որպես ազգային ժողովի պատգամավորի գործունեություն միայն։ Ելույթներում իմ քայլականները պաշտպանեցին նախաձեռնությունը, Բարգավաճ Հայաստանը չէր մասնակցում նիստին։ Փոխարենը Նաիրա Զորաբյանի պաշտպանությամբ հանդես եկավ անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանը, ում կարծիքով Արցախյանի երկրորդ պատերազմից հետո սա ամենակարևոր հարցերից մեկը չպետք է լիներ։ Ավելին, ըստ նրա, նախընտրելի կլիներ քննարկել իշխանության ներկայացուցիչների կողմից ղեկավարվող հանձնաժողովների նախագահների հարցը։ Թե չէ, Նաիրա Զորաբյանը մի ավել, մի պակաս գրառում է արել, կարծում եմ, ընդհանուր մթնոլորտը դրանից ավելի վատը չի դարձել, ոչ էլ այդ գրառման բացակայությունը ավելի լավը պիտի դարձներ մեր կյանքը։ Ես իհարկե դեմ եմ լինելու այս ձեր նախաձեռնությանը, որտև Նաիրա Զորաբյանը իմ լավ բարեկամն է, անկախ նրանից, որ իր շեֆի վախից գուցե ինձ չի բարևում։ Եթե անգամ այդ անձնավորությունը լիներ իմ քայլը խմբակցության պատգամավոր, ապա այո, պետք է արժանանար այն նույն գործընթացին և վերաբերմունքին, և այն նույն քննարկումը, որը որ մենք այսօր ունենք, պիտի լիներ նաև այդ դեպքում։ Հարցին Երևանի ստի ընթացքում դահլիճը լքելուց հետո տեղի ունեցած ճեպազրույցի ժամանակ անդրադարձել էր Նաիրա Զորաբյանը, նշել էր, որ իմ քայլականները պարտադրված են կողմ քվյարկել, ինչը կարող են անել։ Իրենք կարծում են, որ հանձնաժողովի նախագահի պաշտոնը, որը ենթադրում է ընդամենը մի ծառայողական մեքենա և մի քիչ ավելի լայն աշխատասենյակ, դա իրենց համար, քանի որ այնպիսի անհասանելի մի բան է, որ իրենք կարծում են, դրանով իրենք ինձ մեծ վատություն են անելու։ Ես հիմա շատ ավելի ազատ եմ լինելու որպես շարքային պատգամավոր, շատ ավելի ազատ եմ լինելու իմ գործողություններում և իմ գնահատականներում։ Մի պահ պատկերացնենք, թե Տիգին Զորաբյանը հեռացվեց այդ պաշտոնից։ Այ ինձ գիտեք ինչ է հետաքրքրում։ Ես ուզեմ հասկանալ, էլի, ով է լինելու Տիգին Զորաբյանի փոխարինովը։ Ժողովուրդ,
Երթվում եմ մեր համագործակցության ժամանակահատվածի անաղարտությամբ։ Հավատացեք, այդ կարգավիճակը Տիկին Զորաբյանին ավելի շատ գլխացավանք է բերել, քան ինչ-որ օգուտ, եկամուտ, այն ինչ-որ ինքը արել է եվրոպական ազգերում։ Սրանց էս քայլածներից ո՞ր մեկն է անելու։ Ես ուզում եմ մյա թելը մեկի վրա մատը դրեք, ասեք, ես ինչ։ Գևորգ Պետրոսյանը մեջբերել էր նաև ազգային ժողովի կանոնակար կորենքը, որի համաձայն մշտական հանձնաժողովի նախագահին պաշտոնից հեռացնելու 3 հիմք կա. Պատգամավորի մանդատից հրաժարվելու, հանձնաժողովի նախագահի պաշտոնից հրաժարվելու և կուսակցությունը լքելու դեպքերում հանձնաժողովի նախագահը կարող է հեռացվել պաշտոնից։ Այս 3 հիմքերն այս դեպքում բացակայում են։ Այսօր Նաիրա Զորաբյանի լիազորությունները դադարեցնելու հարցի քվեարկությունը տեղի ունեցավ փակ գաղտնի կարգով։ 78.4% նա զրկվեց հանձնաժողովի նախագահի լիազորություններից։ Վարդուհի Արսումանյան, Հորիզոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ում հերթական գրառումն է արել. Պատերազմից խուսափելու միայն մի տարբերակ կար՝ վերադարձնել տարածքները, մոռանալով Արցախի կարգավիճակի մասին։ Հիմա իհարկե յետին թվով այս տարբերակի կողմնակիցները հասկանալիորեն շատացել են, բայց նրանք հաշվի չեն առնում, որ այս պարագայում նույնպես Գորիսի հարևանությամբ գտնվող Էյվազլիի հատվածում հայտնվելու էր ադրբեջանական ցուցանակ։ Նաև ժամանակին մեզ մեղադրում էին հողերը ծախելու մեջ։ Հիմա էլ կասկածելի հայտարարություններով վտանգի տակ են դնում մեր գերիների կյանքը։ Ճակերտավոր ճկուն քաղաքականության ջատագովների մեծագույն բացթողումը այն է, որ նրանք երկար տարիներ պատերազմից խուսափելու և ոչ թե պատերազմին պատրաստվելու քաղաքականություն են վարել։ Մեր մեծագույն բացթողումն այն է, որ 2.5 տարվա ընթացքում չենք հասցրել բավարար չափով թալանված գումարներ յետբերել և պատշաճ պատրաստվել պատերազմին, մեջբերման ավարտը։ Ժամը 16-ից մեկնարկել էր վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող քաղաքական ուժերի և նրանց աջակիցների բողոքի երթը, որը նրանք անվանում են արժանապատվության երթ։ Երթը ուղեկցել են ոստիկանները, Ռաչիա Քոչար փողոցով մասնակիցները վանկարկումներով շարժվել են դեպի հատուկ հնչական ծառայության շենք։ Այնտեղ շարժման կազմակերպիչները ելույթներ են ունեցել և խոսել իրենց կարծիքով տեղի ունեցող ապօրինի գործողությունների մասին։ Հայրենիքի փրկության շարժում կուսակցությունների խմբի իրավական հանձնաժողովի ղեկավար Արթուր Ազինյանը քննիչներին կոչ է արել օրենքի առջև բոլորի հավասարության դաշտում լինել։ Հոհիդա անդամ Արսվիկ Մինասյանն էլ նշել է, որ հատուկ հնչական ծառայությունը պարտավոր է գործ հարուցել վարչապետի նկատմամբ, պատասխանատվության կանչել ոստիկանության որոշ ներկայացուցիչների, նաև քրեական պատասխանատվության ենթարկել որոշ պատգամավորների։ Ավելի ուշ Հոհիդա անդամ Գեղան Մանուկյանը տեղեկացրել է, որ երթի մասնակիցների մի մասը շարժվելու է դեպի դատարաններ, որտեղ իրենց շարժման որոշ մասնակիցների խափանման միջոցն է քննվում։ Հետո ավելացրել է, որ իրենց պայքարը շարունակական է լինելու։ Մինչև հատուկ հնչական ծառայություն հասնելը երթի մասնակիցները կանգ էին առել Իմքայլ Խմբակցյան անդամ Հայկ Սարգսյանի առանձնատան դիմաց, նրանք այնտեղ տարբեր վանկարկումներ ու կոչեր են արել։ Առանց Նիկոլ Հայաստան որևէ մեկը իրավունք չի տվել մեզ վիրավորելու, այս վիրավորակ անպատասխան չի մնալու։ Դու մտածին նաև, որ վաղը պատասխան ես տանու այս բետոնապատ մի քանի հարգանի առանձնատունը կառուցելու համար նաև, ու բոլորն են պատասխան տալու, պատասխան են տալու մեր հարյուրավոր գերության մեջ գտնվող ընկերների համար, պատասխան են տալու հազարավոր անհետ կորածների համար։ Այլ թեմաներ դադարից հետո։ Ռուսական ռազմակայանի դերն ու նշանակությունը տարածաշրջանում Վաղարշակ Հարությունյանը այցելել է Գյումրիում տեղակայված ռուսական ռազմակայան։ Հետևելու են պետական պաշտոնյաների գործունեությանը սոցիալական ցանցերում, Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունը։ Հատուկ անդրադարձ Արցախի հարցին, հանդիպել են Ռուսաստանի և Թուրքիայի արտաքին գործերի նախարարներ Լավրովն ու Չավուշօղլուն։ Հոգեբանական այս ծանր մթնոլորտում տոնել թե չտոնել նոր տարին, թեմայի շուրջ Արամ Աբրահամյանի զրույցը հոգեբան Խաչիկ Գասպարյանի հետ։ Ինչպես են կատարվել 2020-ի ծրագրերը, պետեկամուտների կոմիտեն ներկայացրել է տարին ամփոփ հաշվետվություն։ Մայրաքաղաքի մեծ մասում կհանվեն կարմիր գծերը, խորհրդարանը ոլորտը կարգավորող նոր խաղի կանոններ է փորձում սահմանել։ Աշխարհը շարունակում է պայքարել կորոնավիրուսի երկրորդ ալիքի դեմ, կորոնավիրուսի նոր շտամը ուսումնասիրությունների առարկա դեղագործական ընկերությունների համար։
Շարունակում ենք թողարկումը։ Արտաքին գործերի նախարար Արայվազյանը ընդունել է Գյումրիում Ռուսաստանի գլխավոր հյուպատոս Ռուսլան Կանդաուրովին, հյուպատոսական հավաստագրերը հանձնելու կապակցությամբ։ Հանդիպանը մասնակցել են նաև Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինը։ Նախարար Արայվազյանը հաջողություն է մաղթել Ռուսլան Կանդաուրովին իր առաքելության մեջ և վստահություն հայտնել, որ գլխավոր հյուպատոսը իր նպաստը կբերի հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների առավել զարգացմանը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վաղար Շաքարությունյանը այցելել է Գյումրիում տեղակայված ռուսական 102-րդ ռազմակայան։ Նախարարը ծանոթացել է ռազմաբազայի ենթակառուցվածքներին, սպառազինությանը և ռազմական տեխնիկային։ Հարությունյանը շնորհավորել է ռազմակայանի հրամանատարությանը և անձնակազմի ստորաբաժանման կազմավորման օրվա կապակցությամբ, խրախուսել ծառայության ընթացքում աչքի ընկած ռուս զինծառայողներին։ Նա ընդգծել է ռուսական ռազմակայանի դերը և նշանակությունը տարածաշրջանում անվտանգության ապահովման համատեքստում, խոսել հայ-ռուսական ռազմավարական գործընկերության և դաշնակցային կապերի խորացման մասին։ Արցախի տարածքը սրբավայր է։ Բոլոր խախտումները կասեցվելու են այդ թվում խաղապահ զորակազմի կողմից։ Արցախի հեռուստաընկերությանը տված հարցազրույցում հայտել է Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը։ Նրա խոսքով նրանք, ովքեր ալկոհոլ կամ թմրամիջոց են օգտագործում, տեղ չունեն Արցախում, քրեական գործեր կհարուցվեն։ Վիտալի Բալասանյանը նշել է, որ խաղապահներից մեկը, որը ալկոհոլ է օգտագործել, ուղարկվել է Ռուսաստան։ Վիտալի Բալասանյանը անդրադարձել է նաև աղանդավորական գրասենյակների գործունեությանը, հորդորելով այդ կառույցներին րոպե առաջ փակել դրանք և հեռանալ, քանի որ Արցախում նրանց գործունեությունը թույլ չի տրվելու։ Անվտանգության խորհրդի քարտուղարը նաև նշել է, որ հունվարի 1-ից բոլոր ծառայությունները ուժեղացվելու են, հետևելու են նաև պետական պաշտոնյաների գործունեությանը սոցիալական ցանցերում։ Այն պետական պաշտոնյաները, որոնք սոցցանցերում աշխատանքային ժամերին գրառում կկատարեն, րոպե առաջ կգնան տուն։ Արցախի նախագահից սկսած Facebook-յան էջերը բոլորը փակվելու են, նշել է նա։ Սոչիում տեղի է ունեցել Ռուսաստանի և Թուրքիայի արտաքին գործերի նախարարներ Սերգեյ Լավրովի և Մևլութ Չավուշօղլուի հանդիպումը։ Սոչիի բանակցությունները այս տարվա թվով 5-րդն են։ Արտաքին գործերի նախարարները քննարկել են ընդհանուր հետաքրքրություն ներկայացնող մի շարք հարցեր։ Հատուկ անդրադարձ է կատարվել Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը։ Միջազգային թեմաներից մենք առաջնահերթություն ենք տվել Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակին։ Ողջունում ենք Անկարայի ջանքերն ու աջակցությունը կողմերի միջև իրենց պարտավորությունների կատարման իրականացմանը, մասնավորապես Երակողմ հայտարարության, որը ստորագրվել է Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների միջև նոյեմբերի 9-ին, ինչպես նաև հրադադարի ռեժիմի պահպանման մասով պարտավորությունների կատարումը վերահսկող ռուս-թուրքական համատեղ կենտրոնի շրջանակում։ Այդ համատեղ կենտրոնը ստեղծվում է Ռուսաստանի Դաշնության և Թուրքիայի նախագահների պայմանավորվածության արդյունքում։ Այժմ տեղի է ունենում կենտրոնի ակտիվ տեղակայման գործընթացը։ Մենք համակարծիք ենք, որ Լեռնային Ղարաբաղում իրավիճակը չպետք է օգտագործվի այդ տարածաշրջան օտարերկրյա վարձկանների ներթափանցման համար։ Այստեղ մեր թուրք գործընկերների հետ ունենք ամբողջովին նույն դիրքորոշումը։ Արցախյան պատերազմից ու ներքաղաքական խնդիրներից բացի սոցիալական ցանցերում այս օրերին թեժ քննարկվում է նոր տարին տոնել չտոնելու հարցը։ Թեմայի շուրջ Արամ Աբրահամյանը զրուցել է հոգեբան Խաչիկ Գասպարյանի հետ։ Հարցազրույցը հասանելի է նաև Shadnews.am կայքում։ Դուք դիտում եք հեռանկարը։ Հեռանկարի տաղավարում է հոգեբան Խաչատուր Գասպարյանը, շնորհակալություն Խաչատուր։ Շնորհակալություն հրավերի համար։ Նկատել եք երևի այս օրերին քաղաքի կենտրոնում և այստեղ Արաբկիր համայնքում չափազանց դժվար է տեղաշարժվելը և ինչու, գիտեք չէ ինչու, մարդիկ նախապատրաստում են ամանորյան, ուրեմն շխնջույքներին գնումներ են անում, ինչպես ամեն տարի, հետևաբար այս ամանորը մարդկանց մեծամասնության համար որևէ ձևով չի տարբերվում նախորդ ամանորերից։ Ինձ թվում է, որ սովորության ուժը այնուամենայնիվ հաղթում է մեզ, բայց յուրաքանչյուր անձի մակարդակով իհարկե այս ամանորը շատ տարբեր է նախորդներից, մի շարք պատճառներով, դրանցից մեկը հենց կորոնավիրուսն է, երկրորդը պատերազմի մեր ունեցած արդյունքը։ Եվ ես, եթե նայենք հասարակական զարգացումների տեսանկյունից, ինչ որտեղ ուրախ եմ, որ մարդիկ որոշակի ակտիվություն են հանդես բերում այս իմաստով, որովհետև կյանքը շարունակվում է, հատկապես նոր սերնդին մենք իրավունք չունենք մեր սուքը փոխանցելու։ Չպիտի նախատենք, ախ, ամոթ քեզ, ինչու է սայլակներով այդ մթերքները կրում, միթե չգիտես, որ 5000 մարդ է զոհվել։
Գիտեք, նույնիսկ սայլակով մտեր կրողները, ես կարծում եմ, որ այս տարի շատ ավելի թեթև է այդ բոլոր պրոցեսները, բայց չի նշանակում, որ կոնկրետ ես վերցնում եմ իմ սեփական տանիքում երեխաների պատճառով, որ մինչև 10 տարեկան երկու երեխաներ են, մենք որոշեցինք տոնածառ այնուամենայնիվ պետք է զարդարենք տանը։ Եվ չի նշանակում, որ մենք անտարբեր ենք տեղի ունեցածի հանդեպ։ Դրանք տարբեր ոլորտներում, մենք արդեն նոր սերնդին, գալիք սերնդին փոխանցելու ենք մի ժառանգություն, որտեղ կա պարտվողի հոգեբանություն և որտեղ կա մի նոր պատվեր, կարող ես արդյոք հետ վերադարձնել, քո կյանքի գնով, հաղթանակը նորից վերականգնել, սա շատ անարդար և պետք է ասել ծանր ժառանգություն է, որ մենք թողնում ենք հաջորդ սերունդին, ինչպես մեր սերունդներին թողնվել է ցեղասպանության խնդրի հետապնդումը։ Բայց մյուս կողմից դրանք անդրադառնանք անպայման, հա, պարտվողի, պարտվողի զոհի, այսպես ասած, բարդույթին։ Մյուս կողմից ասում են, որ ուտելը, չգիտեմ, ալկոհոլ օգտագործելը, կալորիաներ շատացնելը, դա ինչ-որ ձևով ստրեսից պաշտպանվում է, չնայած լավագույն ձևը չի երևի։ Գիտեք, այդպիսի տեսակետ կա, որ որոշ դեպքերում ստրեսի արդյունքում մարդիկ սկսում են զբաղվել շատակերությամբ, շատախոսությամբ կամ հակառակը հրաժարվում են սնունդից և սկսում են մեկուսանալ չշփվել։ Բայց մեր պարագայում, մեր մշակույթը այդպես ավելի ուտելու շուրջը կազմակերպված մշակույթ է և սկի ժամանակ և ուրախության ժամանակ մենք կարևորում ենք սնվելը։ Դուք տեսեք, թե մայրերը, տատիկները ինչքան հաճախ են փորձում մարդուն կերակրել, անկախ նրանից մարդը կարիք ունի թե ոչ։ Ուրիշ մշակույթներում, եթե դու մի անգամ ասես, որ սոված չեմ, երրորդ, չորրորդ, տասերորդ անգամ չեն պնդի, որ այնուամենայնիվ միգուցե ինչ բանը փորձես ուտել։ Սա ազգային յուրահատկություն է, և մենակ մեր մշակույթը չէ, որ այդպիսի առանձնահատկություններ ունի։ Իմ տպավորությամբ չպետք է դրան բացասական վերաբերվենք, որովհետև մենք գիտենք, որ նույնիսկ այդ սեղանների շուրջը տեղի են ունենում խմբային թերապիայի փոքրիկ սեանսներ։ Մարդիկ արտահայտում են իրենց զգացումները դիմացինի նկատմամբ, երբեմն ագրեսիան են դուրս բերում, երբեմն շնորհակալության և երախտիքի զգացումը։ Դրանք բոլորը մշակույթային տարբերակներ են, որոնցից մենք չենք կարող ուղղակի թաքնվել կամ այդ արհամարել։ Ընդհակառակը դրանք թող շարունակվեն, և եթե դրանից ընտանիքի մեջ տրամադրությունը դրական փոփոխություն է ունենալու, մենք այդ 44 և գումարած ես վերջին ևս 40 օրը անընդհատ գտնվում էինք տագնապի, ստրեսի, լարված հոգեվիճակներում, և մեր երեխաներին անարդարաբար փոխանցում էինք այդ զգացումները։ Եթե մենք դիտարկենք այս ամբողջ պրոցեսները նոր սերնդի աչքերից նայելով, կտեսնենք, որ ընդհակառակը ինչ լավ է, որ մենք ոչ թե արհամարում ենք մեր ժողովրդին վրա հասած կորստի, վշտի զգացումները, այլ փորձում ենք ապագա սերնդին մեծացնել համապատասխան ուժգնությամբ, ինքնավստահությամբ, տագնապներից նրան զերծ պահել։ Դուք պատկերացնում եք, եթե այն ընտանիքներում, հատկապես որտեղ երեխաներ կան, ծնողները ոչ մի փոփոխություն չանեին ընտանիքի ներսում կամ չզարդարեին սենյակը կամ նվերներ չառնեին երեխաների համար։ Երեխաներին պետք է տոն պարգևել բոլոր դեպքերում։ Այո, սա միանշանակ է, և չեմ կարծում, որ նույնիսկ զոհ ունեցող, ես աշխատել եմ հենց 3 զոհված զինվորի ընտանիքի հետ, և բացատրեցի, որ գիտեք, մեր սպասասրահի տոնածառը նրա համար է, որ մեզ կենտրոն այցելող երեխաները տոնական տրամադրություն զգան, ինքը ասեց, որ ես դրա մեջ ոչ մի վատ բան չեմ տեսնում։ Այ, դուք ասում եք, մեր սերունդը, հաջորդ սերունդը, դուք հակադրում եք ինչ-որ չափով, հա, մեզ, որովհետև իմ տպավորությամբ մեր սերնդի համար կորուստի զգացումը շատ ավելի ուժեղ է, շատ ավելի ցավոտ է, քան նախ հաջորդ սերնդի, նրանք 88 թվական, 90 թվական նրանք չեն տեսել, և այդ պատճառով գուցե այդպիսի ցավ չեն ապրում։ Գիտեք, բայց պատերազմը ցույց տվեց, որ հենց նույն նոր զորակոչված պարտադիր ժամկետային ծառայության մեջ գտնվող
զինծառայողները ինչպիսի պատրաստակամություն եւ հայրենասիրության օրինակներ հանդես բերեցին։ Դա խոսում է, որ մենք այնուամենայնիվ իրավունք չունենք բողոքելու այդ սերնդից։ Նրանք բավականաչափ ինքնուրույն են, բավականաչափ հայրենասեր են, որքան որ։ Չեմ բողոքում, պարզապես ասում եմ, որ տարբեր ենք։ Բայց մենք տարբեր ենք այն իմաստով, որ նրանք դեռ այդ սերունդը դեռ չէր ճաշակել դժվարություն այս մասշտաբի, այս կարգի, որտեղ նրանք կորցնում են սիրելի զինծառայակիցներ, հրամանատարների, հող են, այնուամենայնիվ մենք կարող ենք կարծել Արցախյան զինամարտի, եւ ես դրա համար էլ որոշակի դեղատոմս եմ մտածել մեր հերոստատիտողների եւ հայրենակիցների համար։ Գիտեք, մենք 26 տարի ապրել ենք այն զգացումով, ինչով այսօր ապրում է ադրբեջանցին։ Եվ մենք 26 տարի շարունակ չենք անդրադարձել, թե ինչպիսի կարևոր արժեք է մեր համար Արցախյան հաղթանակը, կամ մասամբ դրան շատ կարևորություն չենք տվել։ Այսօր կորցնելով մենք պետք է նաև հետևությունների գանք, եւ անգլացիները ասում են, երբ որ կորցնում ես կորցրածի դասը, մի կորցրու։ Դա շատ կարևոր, ինձ թվում է, պատգամ է, որից մենք պետք է եզրակացություններ անենք։ Եվ ես մտածում եմ, ինչպես եմ հանդիպելու ադրբեջանցի կոլեգաներին, մենք հաճախ արտասահմանյան կոնֆերանսների միջազգային հանդիպումներում առիթներ ենք ունենում, եւ մի տեսակ հասկացա, որ միգուցե դա լավագույն տարբերակն է, որ ասել, որ մենք 26 տարի ձերս կարգավիճակում ենք եղել, բայց ժամանակը պիտի ցույց տա թե։ Եվ ուզում եմ, որ մեր հերոստատիտողները Արցախին չվերաբերվեն որպես զոհված ազատամարտիկի կամ զինվորի, եթե համեմատության մեջ դնենք, Արցախը վիրավոր վիճակում է, գուցե որոշ ամպուտացիաներով, բայց մենք տեսեք, թե ինչպիսի հոգատարությամբ ենք շրջապատել բոլոր վիրավորներին։ Եկեք մենք դիտարկենք Արցախը վիրավոր, որը կարիք ունի խնամքի, հոգատարության եւ նորից իրեն ռեհաբիլիտացիա, վերականգնելու առիթներ ստեղծելու, եւ ժամանակը արջևում է։ Եվ վստահեցնեմ, որ ժամանակը մեր ձեռքերում է։ Մենք իհարկե շատ հարցերում կախված ենք արտաքին գլխավոր խաղացողներից, միգուցե մենք չենք կարող ձևացնել, որ ամեն ինչ մեր ձեռքերում է, բայց փորձենք այնինչ, որ մեր ձեռքերում է, գոնե այդ մասով ուժերի ներածին չափով ներդրվել։ Ամանորի վերաբերյալ եւս մի երկու հարց ունեմ։ Բացառված չէ նաեւ, որ լինի ինչ-որ քաղաքական մաս եւ մարդիկ չցանկանան լսել նախագահի, կաթողիկոսի, վարչապետի ուղերձը, կամ նրանցից որևէ մեկի, ով ում դուր չի գալիս, այսպես ասած։ Այո, այո։ Եվ դա նույնպես ինչ-որ ավանդույթի խախտում կլինի։ Ես կարծում եմ, դա կլինի ռեակցիա կամ հակազդեցություն տեղի ունեցած իրավիճակներին, եւ դրա մեջ վատ բան չեմ տեսնում։ Ես հասկանում եմ, փորձում եմ նաեւ հասկանալ այն մարդկանց, ովքեր պատրաստ չեն լսելու այդ պատգամները, քանի որ իրենց հույսերը խորտակվել են, իրենց սպասելիքները չեն արդարացվել։ Եվ դա հավանաբար այս իրավիճակում պետք է դիտել որպես բնականոն դրսևորում, որովհետև դուք պատկերացնում եք նույն հիացմունքում, ինչ որ նախորդ տարիներին մարդիկ հետևեին այդ նշած, ձեր կողմից նշած անձանց պատգամներին կամ ելույթներին։ Այսօրվա արդյունքում ստացվածը, ցավոք սրտի պետք է խոստովանենք, լուրջ պարտություններ, եւ այդ պարտության համար յուրաքանչյուր մարդ ունի իր պատասխանատվության մասը, եւ բարձր պաշտոնյաները եւ յուրաքանչյուր մակարդակում մենք ունենք մեր պատասխանատվության չափը։ Եվ էլի, քանի որ սովետական շրջանից հեռուստաեթերի այսպես մասշտաբով եք, չէ՞, դիմավորել, այսպես ասած, նոր տարին, այդ ուղերձներից հետո սովետից սկսած լինում է ուրախ պարային երաշտություն, լինում են սկետչեր, կատակներ եւ այլն, այդ ամենը նույնպես ենթադրում եմ չի լինի։ Ինձ թվում է, որ այս իրավիճակում չափից ավելի ուրախության ճանապարհին գնալը կլինի ինքնախապեյություն եւ իրավիճակին համապատասխան չի լինի։ Բնականաբար ես ենթադրում նաեւ ձեր հերոստանգերությունը, հավանաբար պետքա չեզոք եւ փոքրինչ ավելի զգուշ լինել, որովհետեւ հասարակության ինդիկատորները կամ լակմուսի թուղթը
Naiv artahaitum e herostate social, e leratva micioțneri necatma, meriunețați verabelim cu vaisor, leratva micioțneri, savoc sărti mișci vor, dar numen zut terecată buția nahpiur. Iar pe mine rang, merhamar, aio, nerang, merhamar, travma iahpiur neren, e fșat în camp. Din nume, în cabinetul meu, fără pacient neregal, se arăcear cum e că paimana vor, mici vor, hajort, handipumă, voreve. Mas ratvakan informatsiayi mi kartatsa 3 kor heto meng norits ka khosum socialakan tsantser mi mtek asumek socialakan tsantser gitek meng shat hajagh darnumenk ayet tsantseri zohere chandra darnalov vor 3va lure 10 or arachva lure ayleves ardiakan che bayz nera thogats hetk mer hokekani vra khangarume mez aveli stressi nkatmam dartsnum khotseli zohi bartuiti masin Ցեղասպանության պատճառով է առաջացել 15 թվականին։ Այո։ Չնայած դրանից հետո 45 թվականին մեր ժողովրդի մասնակցությամբ ունեցել ենք հաղթանակ եւ 94 թվականին անմիջականորեն մեր ժողովուրդն է տոնել հաղթանակ, բայց դա հարյուրամյա ստրեսը ամբողջությամբ չխափանեց իմ կարծիքով։ Գիտեք, մենք հետազոտություն էինք կատարել մի քանի տարի առաջ բժշկական եւ ամերիկյան համասանի ուսանողների շրջանում մոտավորապես երկրորդ երրորդ կուրսերի եւ նրանց տվել էինք արցախյան պատերազմի ընթացքում ազգային հերոսների ցանկ եւ ցանկի սկզբում նշել էինք Անդրանիկ Զորավար, Սողոմոն Թեհլերյան, հետո աստիճանաբար եկել էինք երկրորդ համաշխարհային պատերազմի հայտնի հերոսներ եւ այնուհետեւ արցախյան պատերազմի եւ այդ ցանկում մի խնդիր էինք արսել, որ նշում եք ու մեկ ճանաչում եւ կողքը բացատրում եք, թե ով է նա ձեր իմացածում։ Ասենք ընտրել էինք այդպիսի բուհեր բժշկական համասան Ամերիկա, որտեղ որ լավ կամ վատ զարգացած շատ ավելի առաջահերթ առաջնակարգ երեխա ուսանողներին, բայց պարզվեց, որ օրինակ ասենք շատ արցախյան հերիսներ, եթե Սողոմոն Թելերյանին բոլորը ճանաչում են եւ գիտեն ով է, Անդրանիկ Զովրավարին մի քանի դեպքերում չէին հստակ բացատրել, մնացածները կամ մեկը գրել էր մետրոյի կայարանի անուն է, այդպես էր նշել, բայց հետո արցախյան պատերազմի հերոսներին, բացառությամբ Մոնթե Մելքոնյանի, որ ավելի շատ էին ճանաչում, շատ շատերին մենք տեսանք, որ ծանոթ չեն։ Օրինակ մեկը գրել էր Թաթուլ Կրպեյան, կողքը գրել էր, քանի որ իմ մամայի համադասարանցին է, այդպես ինքը ճանաչում էր, այսինքն դա խոսում է այն մասին, որ մեր ընտանիքները, լրատվամիջոցները, պետական կառույցները, դպրոցները չեն կարողացել արցախյան հաղթանակների մեր ունեցած պտուղները փոխանցել հաջորդ սերունդին, այդ թվում նաև հերոսների սխրանքների մասին ինֆորմացիան։ Դա շատ լուրջ մտահոգություն առաջացրեց, հոդված տպեցինք դրա մասին, եւ ձեր ասածը ուրեմն ուզում եմ ամփոփեմ հետեւյալով, որ հարյուրամյակի բոլոր միջոցառումները, այդ թվում նաև սրբադասման արարողությունը 15 թվականի 2000 2015 թվականին, դա ինչ որ չափով հավանաբար, երբ որ սուրբ է, դու երկրպագում ես, ոչ թե սկում ես նրա համար, երբ որ սրբադասվել են բոլոր նահատակները, մենք այլևս իրավունք չունենք նրանց մասին սուկ ունենալու, պետք է սկսենք նրանց դիտել որպես սրբեր, որոնց երկրպագում ենք, սիրում ենք, աղոթում ենք նրանց անունով, բայց նորից էլ այդ կարևոր շրջադարձային քայլը համապատասխան ձևով չարձագանքվեց եւ չպրոպագանդվեց, թույլ տվեք այդ բառը օգտագործվեմ, հասարակական մակարդակում։ Այնուամենայնիվ հարյուրամյակի միջոցառումները որոշակի թեթևություն մտցրեցին այդ իմաստով, մենք հետազոտությունները ցույց են տալիս, որ զոհի հոգեբանության, այսպես ասեմ, ուրվականը մեզ շարունակում էր հետապնդել, ամբողջովին չէր անհետացել, եւ այս վերջին ամիսների իրադարձությունները մի քիչ եկան նորից ընդգծելու այդ ցավալի կամ անցանկալի, ասեմ, հոգեբանական դերը, որի մեջ մեր ժողովուրդը մտնելով ինքը սկսում է ավելի ապակառուցողական ապրել եւ ավելի տենդենսները շատանում են արտագաղթի, հայրենիքի համար նվիրումի եւ բազմաթիվ ուրիշ հետևանքներ ունի դա։ Եվս 100 տարի 18 թվականից սկսած մենք ապրելու ենք պարտվողի, չգիտեմ, լուզերի հոգեբանությամբ։ Ես կարծում եմ, որ ինչպես վերևում ասացի, մենք ավելի լավ է ապրենք վերապրողի, քան թե պարտվողի կամ զոհի հոգեբանության մեջ։ Այնուամենայնիվ մենք վերապրել ենք
պատերազմի արհավիրքները, մեր ժողովուրդը, եթե ոչ ուղակի, անուղակի ձևով իր վրա կրել է այս պատերազմի զոհերի հետ կապված զգացումներ, անհետ կորածների, վիրավորների, բոլորը հասարակության մեջ ունեն իրենց որոշակի խմորումները. Եվ լավ կլինի մենք դիտենք մեզ որպես վերապրող, որը տրավմա վերապրած անձ, ոչ թե զոհված, պարտված, ապագա չունեցող, եւ դրա համար շատ անելիքներ կան, սկսած իշխանական ամենաբարձր մակարդակից, վերջացրած փոքրիկ դպրոցի նույնիսկ 7 հոգի ունեցող դասարանի ուսուցչից. Մենք բոլորս անելիքներ ունենք, ապագա սերնդին զգուշ պետք է լինենք, որ այդ հոգեբանությունը չփոխանցենք, որովհետև դրանից շատ բան է կախված, ինչպես հոգեբանության մեջ հայտնի բան կա. Եկեք ոչ թե երազենք ապագայի մասին, այլ կերտենք ապագան. Իսկ կերտելու համար մենք պետք է տեսակ Ադրբեջանի պետությունը անընդհատ ատելություն էր սերմանում դերևս մանկապարտեզի տարիքից սկսած. Մենք հստակ թշնամու կերպար չէինք ուզում ձևավորել, որովհետև մենք երկչոտ ազգ ենք, քրիստոնեական ձևերով ազդված, մենք ավելի փորձում ենք հավատալ իրավիճակներին, քան թե հաշվարկել ապագան։ Սրանք նյուանսներ են, որոնք հավանաբար այս պատերազմում թույլ տվեցին մտածելու, որ դրանք մեր այնքան էլ կազմակերպված չենք եղել այդ առումով։ Երկչոտ ասեցիք, հա՞։ Ինչ նշանակում երկչոտ տվյալ դեպքում։ Գիտեք, մենք շատ արագ ենք սենտիմենտների մեջ ընկնում, կարող ենք ազդվել այնպիսի բաներից, որոնք որ իրավիճակային և ժամանակավոր էֆեկտ ունեն, մենք դա դարձնում ենք մեր ամենօրյա կյանքի մասը, և հաճախ մեր այդ պատճառով ավելի հաճախ ենք հիասթափվում, որովհետև լավ չենք կարողացել հաշվարկել հնարավոր զարգացումները, թե քաղաքականության մեջ, թե մշակութային կյանքում, թե ընդհանրապես սոցիալ հոգեբանական հարաբերությունների մեջ։ Վերջին հարցը, Խաչատուր, ես բոլոր հոգեբաններին այդ հարցը տալիս եմ, կիսամասնագիտական, բայց էլի ես իրավիճակի հետ կապված։ Ես բնականաբար դեմ եմ վերքերին աղլացնելու, վերքերը բորբոքելու եւ այլն եւ այլն լրատվամիջոցներում նաեւ, բայց ինձ դիմում են որպես խմբագրի զոհվածների հարազատները եւ ասում են՝ նշանածը զոհվել է, եղբայրը զոհվել է, որդիս զոհվել է, մի փոքր հիշատակ ենք ուզում թողնել, մի հատ հրապարակում արեք, թե ինչպիսի տղա էր նա, ինչպես զոհվեց, ինչի մասին էր երազում եւ այլն, եւ դրանով ես իհարկե որոշ չափով աղ եմ լցնում, բայց չեմ կարող այդ մարդկանց մերժել, խորհուրդ տվեք։ Ինձ թվում է, որ դա շատ լավ իրավիճակ է, որ ինչպես ենք մենք մատուցում այդ մարդու կամ անձի կամ զինծառայողի կյանքը։ Մենք կարող ենք նրան ներկայացնել որպես բոլոր նպատակների մի յուրահատուկ կրող, որը վերջի վերջո խորտակվեց, և կարող ենք նույն իրավիճակում այնպիսի հոգեբանական նյուանսներ օգտագործել, որտեղ ցույց տանք, որ ինքը զոհվել է, որպիսի մենք այսօր շարունակենք ավելի կոնստրուկտիվ ապրելու։ Ինքը զոհվեց, որովհետև հավատում էր հայրենիքի նվիրումին։ Ինքը զոհվեց, որովհետև թերևս մենք պատրաստ չէինք այս տեսակ անհավասար պատերազմի, գուցե սա պետք է մեզ առի տա ավելի կոնստրուկտիվ քայլերի։ Ես կարծում եմ, որ նույն պատմությունը կարող ենք շաղախել այդ զոհի հոգեբանական բարդույթներով, կարող ենք ներկայացնել որպես տեսակ եւս մի կյանքի, եւս մի խորտակված ճակատագիր, ահա Վասիկ եւս մի հայ մարդ, որը ուզում էր, բայց չի կարողացել իր կյանքը հաջողել, եւ կարող ենք դա ներկայացնել որպես մեր ապագային միտված, հանուն ապագայի նահատակություն, եւ նահատակը պետք է լինի դիտվի որպես լուսավոր եւ ոչ թե ցավագին, հիվանդագին եւ տրավմատիկ երևույթ։ Ես կարծում եմ, որ համապատասխան չի կարողացա ճիշտ բացատրել իմ մտքերը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի տաղավարում էր հոգեբան Խաչատուր Գասպարյանը։ Այլ թեմաներ դարձյալ դադարից հետո։ Ինչպես են կատարվել 2020-ի ծրագրերը, պետ եկամուտների կոմիտեն ներկայացրել է տարին ամփոփ հաշվետվություն։ Մայրաքաղաքի մեծ մասում կհանվեն կարմիր գծերը, խորհրդարանը ոլորտը կարգավորող նոր խաղի կանոնները փորձում սահմանել։
Աշխարհը շարունակում է պայքարել կորոնավիրուսի երկրորդ ալիքի դեմ։ Կորոնավիրուսի նոր շտամը ուսումնասիրությունների առարկա դեղագործական ընկերությունների համար։ Շարունակում ենք թողարկումը։ Պետեկամուտների կոմիտեն տեսանյութ է հրապարակել 2020 թվականի նախանշված ծրագրերի իրագործման վերաբերյալ։ Ըստ ՊԵԿ լրատվական ծառայության համավարակի արտակարգ և ռազմական դրությունների պայմաններում տնտեսության որոշ ճյուղերի հարկադիր պասիվությունը կարող էր վտանգել հարկային մուտքերի ապահովումը։ Այդուհանդերձ ՊԵԿ-ը իր գլխավոր առաքելությունը լիարժեք կատարում է։ Պետական բյուջեի մասին օրենքով եւ տարվա ընթացքում կառավարության որոշումներով փոփոխված 2020 թվականի հարկային եկամուտների ցուցանիշը դեկտեմբերի սկզբին կազմել է շուրջ 1 տրիլիոն 326 միլիարդ դրամ, ինչն անգամ համավարակի առաջացած տնտեսական դժվարությունների եւ կառավարության կողմից արտոնությունների տրամադրման պայմաններում կանխատեսվում է գերակատարել ավելի քան 55 միլիարդ դրամով։ Արդեն 11 ամիսների արդյունքով հարկային և մաքսային մարմիններն ապահովել են 1 տրիլիոն 244 միլիարդ դրամ հարկային եկամուտներ և տուրքեր։ Իսկ տարվա կտրվածքով այդ ցուցանիշը հասնում է շուրջ 1 տրիլիոն 381 միլիարդ դրամի։ Կորոնավիրուսի իրականությունը թելադրել է բիզնեսի հետ գործընկերային փոխհարաբերությունների նոր ձևաչափ։ Սպասարկման շատ ծառայություններ տեղափոխվել են էլեկտրոնային հարթակ։ Տարվա ընթացքում իրականացվել է 895 համալիր հարկային ստուգում, արդյունքում արձանագրվել է մոտ 88 միլիարդ դրամ։ 11 ամիսների ընթացքում իրականացված 1400 ստուգման արդյունքում հայտնաբերվել է շուրջ 700 չգրանցված աշխատող։ Իդեպ սեպտեմբերին եկամուտ ապահովված աշխատատեղերի թիվը կազմել է շուրջ 632,000, ինչը բարձր ցուցանիշ է։ ՀԴՄ-ների շահագործման կանոնների խախտումների բացահայտման առումով տարին ևս հատկանշվել է։ 11 ամիսների կտրվածքով իրականացվել է ավելի քան 11,000 հսկիչ դրամարխային մեքենայի կիրառման ճշտության ստուգում, նախորդ տարվա համեմատ 28%-ով ավելի։ Ընդ որում օգոստոսին արձանագրվել է կանոնների խախտման վերջին տարիների ամենաբարձր ցուցանիշը 1049 դեպք։ Հաշվարկներում անճշտությունների չներկայացված հարկային հաշվարկների վերաբերյալ հարկվճարողներին ուղարկված ծանոթությունների և կամերալ ուսումնասիրությունների արդյունքում բյուջետ 11 ամիսների կտրվածքով հայտարարագրվել է շուրջ 12 միլիարդ դրամ լրացուցիչ հարկ։ Կորոնավիրուսի հետևանքների չեզոքացման 5 միջոցառման շրջանակում ՊԵԿ-ը ավելի քան 25,000 տնտեսվարող սուբյեկտի վճարել է շուրջ 9 միլիարդ դրամի աջակցության գումար։ Տարվա ընթացքում կոմիտեն տնտեսվարողների հարկային բեռը թեթևացնելու օրենսդրական լուծումներ է գտել։ Հոգուտ տնտեսվարողի ավտոմատ եղանակով է որոշվում վճարման ենթակա շահութահարկի կանխավճարը։ Բացի այդ, կորոնավիրուսի տնտեսական հարվածը հաղթահարելու համար բիզնեսը հարկային արձակուրդ է ստացել։ Երկրորդ երամսյակի համար կանխավճար չի գանձվել։ ՊԵԿ-ն աջակցել է նաև հարկերի վճարում ուշացնողներին։ Կորոնավիրուսի տարածման պայմաններում չի կասեցվել հարկերը պարտաճանաչ վճարող տնտեսվարողների խրախուսումը։ Ռազմականդրության ընթացքում կոմիտեն համակարգել է Հայաստան ներմուծվող հումանիտար և ոչ հումանիտար ապրանքների փոխանցումը լիազոր գերատեսչություններին։ Մաքսային արտոնությունը շնորվել Հայաստան մշտական բնակության տեղափոխվող անձանց։ Հնարավորությունից օգտվելու համար դիմել է 355 անձ, իսկ փոխադրողի կողմից կամ միջազգային փոստային փոխադրումներով անձնական օգտագործման դեղերի ներմուծումը թույլատրելուց հետո հնարավորությունից օգտվել է 1232 քաղաքացի։ Հայաստանը 1 տարով մաքսատուրքի արտոնություն է ստացել։ Մի խումբ ապրանքների ներմուծման ժամանակ կիրառվել են ԵԱՏՄ միասնական մաքսային սակագներից տարբերվող ցածր դրույքաչափեր։ Արդիականացման աշխատանքների արդյունքում Գյումրիում բացվել է հյուսիսային արտաքին տնտեսական գործունեության սպասարկման կենտրոնը։ Բագրատաշենի մաքսային կետում էլ ձևակերպումների նոր մասնաշենքի կառուցման արդյունքում պակասել են հերթերը, բարձրացել է սպասարկման որակը։ Կոմիտեն չի թույլատրել ստվերի դեմ պայքարի տեմպերը, հարկային իրավախախտումների և հանցագործությունների կանխումը, խափանումն ու բացահայտումը, ՊԵԿ-նախագահ Էդվարդ Հովանիսյանի հանձնարարությամբ խիստ հսկողության ներքո է։ Հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչությունը ձեռնարկել է օպերատիվ հետախուզական 3228 միջոցառում։ Վարչության կողմից 2020 թվականի հունվար-նոյեմբեր ամիսներին հարկային մարմին հսկողության լիազորություններ վերապահող իրավական ակտերի պանջների խախտումների նախազգուշացման և կանխման շրջանակում, ինչպես նաև նյութերի նախապատրաստման և քրեական գործերի հետաքննության արդյունքում պետական բյուջեի վերականգնվել ավելի քան 9.5 միլիարդ դրամ։ Դիտակետում են եղել կանխամտածված սնանկության, ապօրինի ձեռնարկատիրության և հարկվճարողների փոխկապակցվածության դեպքերը, չհիմնավորված ծախսերի նվազեցումները։ Բացահայտվել են նաև իրացման իրական ծավալներն ու ապրանքների գները թաքցնելու դեպքեր, դրոշմավորման կանոնների խախտումներ և ոչ միայն։ ՊԵԿ-ի վարչությունը քննել է հարկային հանցագործությունների և մաքսանենգության վերաբերյալ 935 քրեական գործ, պետբյուջե վերականգնվել է շուրջ 2.5 միլիարդ դրամ։
ՊԵԿ-ի իրավական գործընթացները եւս էլեկտրոնային հարթակ են տեղափոխվում։ Նախատեսվում է վարչական իրավախախտումների վերաբերյալ վարույթներն իրականացնել ավտոմատացված ձևով առանց մարդկային գործոնի ազդեցության։ Արտակարգ դրության ժամանակ գործող ժամանակավոր սահմանափակումների պայմաններում անգամ տարվա ընթացքում արձանագրվել է մաքսանենգության դեպքերի բացահայտումների աճ։ Մաքսանենգության դեմ պայքարի վարչությունը հայտնաբերել է մաքսային իրավախախտումների շուրջ 400 դեպք, ինչը վերջին 10 տարիների ընթացքում բացահայտումների լավագույն ցուցանիշն է։ Մաքսանենգության դեմ պայքարի վարչությունում գործարկվել է 24 ժամյա թեժ գիծ ծառայություն, իսկ շնագիտական բաժնի կինոլոգները եւ ծառայողական շները մշտական հերթապահություն են իրականացնում Ագարակ եւ Բագրատաշեն անցակետերում։ ԵԱՏՄ անդամ երկրների հետ բաստողումային հսկողության ստորաբաժանումների արդյունավետության գնահատման սանդղակում ՊԵԿ հետ բաստողումային հսկողության վարչությունն ավելի քան կրկնակի բարելավել է դիրքերը եւ առաջատարն է անդամ պետությունների շարքում։ 2020 թվականը կոմիտեն ամփոփում է հարկային եւ մաքսային ոլորտների կատարելագործումը շարունակելու վստահությամբ։ Եկող տարի Երևանի գրեթե բոլոր վարչական շրջաններից կվերանան կարմիր գծերը։ Ավտոտրանսպորտային միջոցների, կայանատեղերի, վճարի եւ վարչական իրավախախտումների մասին օրենքներում փոփոխությունների մասին նախագիծը երեկ անցել է ազգային ժողովի առաջին ընթերցումը։ 2012 թվականի հոկտեմբերի 10-ին ավականու որոշմամբ մայրաքաղաքի համարյա բոլոր փողոցներում կարմիր գծանշումներ արվեցին։ Հայտնվեցին այսպիսի ցուցանակներ. սահմանվեցին սակագներ։ Կայանելու եւ չվճարելու դեպքում տուգանք 5000 դրամ։ Հատուկ մեքենաներ կային, որոնք անցնում էին փողոցներով ֆիքսում լուսանկարում, թե որ մեքենան որքան կայանեց։ Վարորդները դժգոհեցին, բողոքեցին, բայց հարմարվեցին, սկսեցին վճարել։ Վերջին մի քանի ամիսներին փողոցներից անհետացավ սակագտերի եւ վճարման կարգի մասին տեղեկացնող ցուցանակների մեծ մասը։ Կարմիր գծերը գունաթափվեցին, սակայն գործում էր կարճ հաղորդագրությամբ վճարելու համակարգը։ Վարորդներից շատերը պնդում էին, թե չվճարելու դեպքում ոչ մի տուգանք էլ չի գալիս։ Համակարգը պարզ ասած այլևս չի գործում։ Եվ ահա, ազգային ժողովի իմ քայլական մի քանի պատգամավորներ նախագիծ են ներկայացրել կարմիր գծերը վերացնելու մասին։ Այսուհետ Երևանի քաղաքապետարանը այլևս չի կարող տուգանել քաղաքացիներին մեկ լուսանկարի միջոցով։ Ավելի ճիշտ ոչ թե մեկ, այլ երկու։ Քաղաքացիները տարիներ շարունակ տուգանվել են երկու լուսանկարի հիման վրա, որոնցից մեկը կայանման ժամն է ֆիքսել, մյուսը կայանման վայրից հեռանալու ժամը։ Այդ մեխանիզմը կատարյալ չէր, ու շատ վարչական տուգանքներ բողոքարկվել են։ Նոր օրենքով, որը ուժի մեջ կմտնի եկող տարվանից, տեսանկարահանվելու է կայանման ողջ ընթացքը հատուկ սարքերով։ Համապատասխան ընկերության հետ գիտեմ, որ քաղաքապետարանը պայմանագիր կնքած ունի, տեղադրվել է համապատասխան էլեկտրոնային այդ համակարգը եւ տեսախցիկները իրենք ավտոմատ կֆիքսեն պետ համարանիշները եւ ավտոմատ կերպով 15 րոպեկայաններից հետո կգա այդ ազդանշանը եւ քաղաքացիները, ինչպես օրինակ նույն տեսանկարահանող եւ լուսանկարահանող սարքերի դեպքում, կստանան ակտերը եւ այնտեղ կլինի համապատասխան հղմամբ link, որ կարողանան, եթե ուզում են, մտնեն, տեսնեն, որ այո, իրենք իսկապես 15 րոպե կայանել են այդ հատվածում։ Կարմիր գծերը քաղաքի 12 վարչական շրջաններից կվերանան, կմնան միայն կենտրոնում եւ Արաբկիր վարչական շրջանի մի քանի փողոցներում։ Այդ տարածքներում արդեն գործող տեսախցիկները համալրվել են էլեկտրոնային համակարգերով։ Օրենքը առանձին կարգավորում ունի նաեւ այն դեպքերի համար, երբ կարմիր գծերը օգտագործվում են վաճառվող կամ վարձով տրվող մեքենաներ ցուցադրելու նպատակով։ Այս օրենքով ենք մենք արձանագրում, որ այստեղ չի կարելի կայանել, բայց պետք է հասկանանք, որ խոսքը ձեռնարկատիրական գործունեության նպատակով կայանելնա, որովհետև կարող է քաղաքացին ինքը վաճառում է իր մեքենան, բայց օրինակի համար այցելել է այդ տվյալ հատվածում շենք, որտեղ իր ընկերն է բնակվում, պարզապես այդ 1-2 ժամն է կայանել եւ դա մի քիչ դժվար ապացուցելի է, էլի ինքը պարբերաբար այդտեղ կանգնում է, որ բիզնես անի, թե ուղակի կանգնել է։ Մենք ասում ենք, որ ձեռնարկատիրական նպատակով, այսինքն եթե կլինի իրավաբանական անձ կամ ՍՊ, որը զբաղվում է վաճառքով եւ վարձույթով, այո, այստեղը չի կարող կիրառել կամ կարող է կիրառել միայն ավականու կողմից սահմանված հատուկ դրույքաչափով։ Առայժմ, քանի դեռ օրենքն ուժի մեջ չի մտել, քաղաքապետարանից մեզ որևէ տեղեկություն չհայտնեցին, թե արդյոք կփոխվեն կայանման սակագները, թե ոչ։ Ազգային ժողովում օրենսդրական փոփոխությունը հաղթահարել է առաջին ընթերցումը, երկրորդը նախատեսված է տոներից հետո, հունվարի 20-ին։ Լիանա Ռաֆայելյան, Հորիզոն։ Երեք Հայաստանում կատարվել է 2483 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 348 նոր դեպք։ Ունենք 1267 առողջացած եւ 24 մահ։ Պացիենտներից 2-ը մահացել է այլ հիվանդության պատճառով։
Աշխարհի մի շարք երկրներում անհանգստության առիթ է տվել կորոնավիրուսի նոր շտամի տարածումը։ Տեղագործական հայտնի ընկերությունները այժմ փորձում են պարզել, արդյոք իրենց կողմից մշակված կորոնավիրուսի դեմ պատվաստանյութերը կարող են արդյունավետ լինել նաև վարակի նոր շտամի դեմ։ Համաշխարհային հանրությունը շարունակում է պայքարել կորոնավիրուսի երկրորդ ալիքի դեմ։ Համավարակի սկզբից մինչև օրս COVID-19-ը հայտնաբերվել գրեթե 82 միլիոն մարդու մոտ, ապաքինվել է ավելի քան 58 միլիոն 890 հազար հիվանդ, մահացել 1 միլիոն 783 հազարը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը կարծում է, որ 2021 թվականին համաշխարհային հանրությունը պետք է մեծ ուշադրություն դարձնի կորոնավիրուսի նոր մուտացիաների ուսումնասիրությանը, այդ թվում Միացյալ Թագավորությունում և Հարավաֆրիկյան Հանրապետությունում հայտնաբերվածները։ Կազմակերպության գլխավոր տնօրեն Թեդրոս Գեբրեյեսուսը նաև հորդորել է երկրներին կիսվել այս ոլորտում ցանկացած գիտական տեղեկատվությամբ։ Մենք այժմ սերտորեն համագործակցում ենք աշխարհի գիտնականների հետ ավելի լավ հասկանալու համար վիրուսի ցանկացած փոփոխություն։ Մեծ Բրիտանիայում անցած օրվա ընթացքում հաստատվել է կորոնավիրուսի ավելի քան 41 000 դեպք։ Սա ռեկորդային ցուցանիշ է պանդեմիայի տարածվելուց ի վեր, և սա այն դեպքում, երբ Անգլիայի մեծ մասում գործում է սահմանափակումների ամենախիստ 4-րդ մակարդակը։ Շոտլանդիայի և Ուելսի բուժաշխատողներն էլ հաղորդում են, որ հիվանդանոցները չեն կարողանա հաղթահարել COVID-19-ի հիվանդների հոսքը։ Մեծ Բրիտանիայում հայտնաբերված կորոնավիրուսի նոր շտամու վարակման առաջին դեպքերն են գրանցվել նաև Իտալիա։ Երկիրը Եվրոպայում առաջատար հորիզոնականներում է թե մահվան և թե վարակման թվերով։ Տեղագործական ոլորտի մասնագետներն էլ հաղորդում են, որ հաստատված պատվաստանյութերը հնարավոր է արդյունավետ լինեն նաև կորոնավիրուսի նոր մուտացիայի դեմ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշն իր ամանորյա տեսակարծում ասել է, որ հաջորդ տարին մարդկությունը պետք է նվիրի կորոնավիրուսային պանդեմիայի հաղթահարմանն ու դրա հետևանքների բուժմանը։ Եկեք հաշտվենք միմյանց և բնության հետ, հաղթահարենք կլիմայական ճգնաժամը, դադարեցնենք COVID-19-ի տարածումն ու 2021 թվականը դարձնենք բուժման տարի։ Բուժում մահաբեր վիրուսի հետևանքներից, տնտեսության ու հանրության խարխլումից, բուժումների վերացում և մեր մոլորակի բուժման ուղղված գործողությունների մեկնարկ։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Այժմ ներկայացնենք եղանակի տեսությունը, ինքն ներկայացնի Գագիկ Սուրենյանը, խնդրեմ Գագիկ։ Շնորհակալ եմ Քրիստինե։ Հանրապետության տարածքում կայուն եղանակային պայմանները պահպանվում են, որովհետև մեր երկիրը և ոչ միայն մեր երկիրը, ողջ տարածաշրջանը գտնվում է հզոր և կայուն անտիցիկլոնի ազդեցության գոտում, իսկ անտիցիկլոնի կենտրոնը գտնվում է հենց Հայաստանի տարածքի վրա։ Արբանյակային լուսանկարում տեսնում եք, որ անպամացություն ընդհանրապես ողջ տարածաշրջանում չի նկատվում, սա նշանակում է, որ վաղվա օրը նորից բոլոր մարզերում անցնելու է լիարժեք պարզ երկնքով և առանց տեղումների եղանակով, օդի ջերմային ֆոնում էական տատանումներ վաղը չեն կանխատեսվում։ Նշեմ, որ բարձր ջերմային ֆոն է գրանցվում լորիտավրությունի կարծախատվածներում, իսկ մյուս հատվածներում օդի ջերմաշչանը կլիմայական նորմայից ցածր է 4-5 աստիճանով։ Արցախում տաք է և առանց տեղումների, Ստեփանակերտում գիշերը 0-ին մոտ է, ցերեկը 12 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Տաք և արևառատ օր է կանխատեսվում նաև Սյունիքի մարզում, հովտային գոտում գիշերը -1-ից -4 աստիճան է, բայց ցերեկը ջերմաշչանը կհասնի +10-ից +13 աստիճանի, իսկ նախալեռնային հատվածներից առանձնանում է Սիսիանը գիշերային ցածր ջերմաշչաններով, այստեղ -15 է, մյուս հատվածներում -3, -8, ցերեկը 7-ից 12 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Վայոցձորի մարզում լեռնային և նախալեռնային շրջաններում, ինչպես տեսնում եք, ջերմաշչանները հավասարվել են, որովհետև սառույթի լճացում գոյություն ունի։ Լեռնային շրջաններում գիշերը 11 է, ցերեկը +3, նախալեռներում գիշերը -10, -11 է, ցերեկը +2-ից +3։ Գարկունիկի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաշչանը գիշերային ժամերին այստեղ -10-ից -17 աստիճան է, բայց ցերեկը բոլոր բնակավայրերում դրական ջերմաշչան գրանցվի +2-ից +4։ Կոտայքի մարզի լեռնային շրջաներում գիշերը 15-ից 16 աստիճան ցուրտ է, ցերեկը +1, նախալեռներում գիշերը 11-ից 12 աստիճան ցուրտ է, ցերեկը +1-ից +2։ Արարատյան դաշտում օրը կանցնի պարզ երկնքով առանց տեղումների, Արարատի մարզում գիշերը 10-ից 12 աստիճան 0-ից ցածր է, ցերեկը 1-ից 2 աստիճան տաքություն է կանխատեսվում, Արմավիրի մարզում -12-13 աստիճան գիշերն է, ցերեկը +1-+2 աստիճան։ Հարագածոտնի մարզում լեռնային բնակավայրերում գիշերը 12-ից 16 աստիճան ցուրտ է, ցերեկը +1-+2, իսկ նախալեռներում գիշերը 11-12 աստիճան է, 0-ից ցածր, ցերեկը +2-+3։ Տավուշի մարզում սպասվում է բավականին բարձր ջերմային ֆոն և առանց տեղումների եղանակ, օդի ջերմաշչանը գիշերային ժամերին -1-2 աստիճան է, ցերեկը 11-ից 13 աստիճան տաքություն է կանխատեսվում, լոռու մարզում գիշերը 7-ից 12 աստիճան է, ցերեկը 8-ից 10 աստիճան տաքություն է սպասվում։
Շիրակի մարզում գիշերային ժամերին -17-23 աստիճան է, ցերեկը 0-5։ Երևանում վաղվա օրը կանցնի առանց տեղումների, օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կտատանվի -9-11 աստիճան ցրտի սահմաններում, ցերեկը 0-2 աստիճան տաք է։ Շնորհակալություն Գագիկ, այսօր այսքանը, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, բարի գիշեր։ Բաժանորդագրվելով Շանթ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000+ հիմնադրամին։